Սիրելի ժողովուրդ, նախորդող ամիսներին դուք այս ամբիոնից և ոչ միայն այս ամբիոնից, տարբեր լրատվամիջոցներից կամ համացանցում, լսել եք տարբեր ելույթներ և հարցազրույցներ տարբեր քաղաքական գործիչների կատարմամբ։ Դուք լսել եք ստեր, մանիպուլյացիաներ, սխալ խոսքեր ճիշտ շուրթերից, ճիշտ խոսքեր սխալ շուրթերից, դուք տեսել եք ցավի կապիտալիզացիա, դուք տեսել եք հույզերի որս և այս ամենը ես զգում եմ, որ ընդամենը ավելացրել է ձեր ցավը, կրկնապատկել է անորոշությունը և ես ամենայն անկեղծությամբ հասկանում եմ, որ մեր ժողովրդի մեջ կան բազմաթիվ մարդիկ, որոնք ուղղակի նողկանք են ապրում քաղաքականությունից, որոնք ուղղակի չեն կարող խանում լսել քաղաքականության մասին, որովհետև մեր քաղաքական դաշտը ցավոք ոչ մի կերպ չի նպաստում անորոշությունների կչացմանը, համերաշխության հաստատմանը, ի վերջո մարդկանց պարզագույն հոգեկան հանգստության հաստատմանը։ Եվ ես այս պայմաններում կարծում եմ, միակ ճիշտ ճանապարհը չոր գլխով փաստերին հետևելն է, չվստահելը ինձ կամ ընդդիմությանը կամ մյուսին, ուղղակի չոր փաստերը անալիզի ենթարկելն է։ Եվ եկեք միասին տեսնենք, թե ինչ է տեղի ունեցել նախկին օրերին։ Եվ ես առանց որևէ գնահատականի կթվարկեմ վերջին օրերի իրադարձությունները։ Մայիսի 12-ին ադրբեջանական զորամիավորումները ապօրինի կերպով հատել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան և միջազգայինորեն ճանաչված սահմանները։ Եվ ինչու է դա տեղի ունեցել, որովհետև եղանակային պայմանների բերումով, ոչ մեր կողմից և ոչ էլ հակառակորդի կողմից, կահավորում հասկանալի պատճառներով տեղի չէր ունեցել և հետևաբար նրանք շրջանցելով հայկական դիրքերը, այսպես ասենք, կամ այն վայրերը, որտեղ դիրքավորված էին հայկական զորամիավորումները, առաջ են եկել մոտ 3.5 կիլոմետր։ Այս իրողության ֆիքսումից հետո Հայաստանի Հանրապետությունը ուներ երկու ճանապարհ. դիմել ուժի կիրառման, ընդ որում ինչը կլիներ լեգիտիմ, կամ փորձել իրավիճակը լուծել դիվանագիտական ճանապարհով, այդ թվում գործարկելով այն բոլոր միջազգային մեխանիզմները, որոնք հասու են Հայաստանի Հանրապետությանը և օգտագործելով միջազգային ճնշումը։ Քննարկելով և վերլուծելով իրավիճակը, ինչպես նաև գնահատելով ադրբեջանի գործողությունների մոտիվացիաները, այն է հրահրել պատերազմ լայնամասշտաբ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և ղեկավարությանը եկել են իմ կարծիքով ճիշտ լուծման, գնալով դիվանագիտական ճանապարհով խնդիրը լուծելու ուղղությամբ, որից հետո գործարկվել են բոլոր մեխանիզմները, որոնք հասու են մեզ, այսինքն ՀԱՊ շրջանակներում երկրորդ հոդվածով և հայ-ռուսական պայմանագրի շրջանակներում, դրան զուգահեռ բոլոր հնարավոր միջազգային հարթակներում, որտեղ հնարավոր է ստեղծել ճնշում այս հարցում, կատարվել է աշխատանք, որի արդյունքները կարծում եմ ակնհայտ է, որովհետև կան բազմաթիվ արձագանքներ միջազգային, որոնք աներկբա են այս առումով, որից հետո ռուսական կողմից ստացվել է առաջարկ ստեղծել դեմարկացիա և դելիմիտացիա Եռակողմ հանձնաժողով, որին ի պատասխան Հայաստանի Հանրապետությունը տվել է հետևյալ պատասխանը, որ մենք դեմ չենք նման հանձնաժողովի ստեղծմանը, բայց դա կարող է տեղի ունենալ միայն ադրբեջանական զորամիավորումների Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից դուրս գալու և ելման դիրքեր վերադառնալու դեպքում։ Այժմ կենտրոնանանք դեմարկացիայի և դելիմիտացիայի վերաբերյալ։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ փաստի վրա։ Այն աշխատանքային փաստաթուղթը, որը կրկնում եմ, կարող է մեր կողմից ստորագրվել միայն այն դեպքում, եթե կատարվի մեր պայմանը, այն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանական զորամիավորումները վերադառնան իրենց ելման դիրքեր,
Ենթադրում է ոչ թե դեմարկացիա եւ դելիմիտացիա, այսինքն ոչ թե ֆիքսում սահմանների, այլ հանձնաժողովի ստեղծում, որը պիտի հետագայում քննարկի եւ աշխատի դեմարկացիայի եւ դելիմիտացիայի ուղղությամբ։ Դեմարկացիան եւ դելիմիտացիան ժամանակածախս գործընթացներ են, օրինակ Հայաստանի եւ Վրաստանի միջեւ գոյություն ունի նման հանձնաժողով, երկկողմ, ճիշտ է, որը աշխատում է 20 տարուց ավելի։ Հայ-վրացական սահմանի մի մասը դելիմիտացված եւ դեմարկացված է, մյուս մասը դելիմիտացված եւ դեմարկացված չէ։ Ուզում եմ հատուկ նաեւ շեշտել, որ խոսք է գնում Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի սահմանների մասին եւ ոչ Ադրբեջանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմանների վերաբերյալ։ Հետևաբար տվյալ գործընթացը որևէ առնչություն չունի Արցախի կարգավիճակի հաստատման հետ, այսինքն Հայաստանի Հանրապետության դիրքորոշումն է, որ եւ ոչ միայն դեպ Հայաստանի Հանրապետության, նաեւ միջազգային գործընկերների, որ Արցախյան հակամարտությունը լուծված չէ, Արցախյան հակամարտության Արցախի կարգավիճակի հարցը մնում է բաց, եւ այդ հարցը պիտի քննարկվի ԱԿՄ-ի խմբի համանախագահության շրջանակներում եւ լուծում ստանա, եւ բնականաբար հայկական կողմի դիքոշման համաձայն այդ լուծումը պետք է հիմնված լինի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման վրա։ Սա այս մասով, եւ կրկնում եմ, այս աշխատանքային փաստաթուղթը դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ աշխատանքային փաստաթուղթը, որը կրկնում եմ, հնարավոր կլինի իրագործել միայն Հայաստանի Հանրապետության կառավարության հայտնած դիրքորոշման մեջ ներառված պայմանների իրագործման դեպքում։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես կարծում եմ, որ մեզ որպես ժողովուրդ փորձում են կոտրել, եւ մեզ փորձում են կոտրել դրսից եւ ներսից։ Սրա վառ օրինակ է, օրինակ, երեք համացանցում տարածվող տեսանյութը, հայտնի տեսանյութը արդեն, տեսանյութ, որը ադրբեջանական ծագման է։ Եվ եթե նկատել եք, այսօր համացանցում տարածվել է եւս մեկ տեսանյութ, որտեղ դերերը, այսպես ասենք, փոխված են, այսինքն այն հայտնի տեսանյութը, որ երեք շատերը տեսել եք, այսօր հայտնվել է տեսանյութ, որտեղ դերերը արդեն փոխված են։ Ինչ եք կարծում, արդյոք այդ տեսանյութը նման մասշտաբներով կտարածվի ադրբեջանական լրատվամիջոցներով։ Կարծում եմ ոչ։ Կարծում եք ադրբեջանցի ընդդիմադիր գործիչները այդ տեսանյութի մասին 48 անգամ մեկ ժամվա մեջ կխոսեն։ Կարծում եմ ոչ։ Եվ ես կարծում եմ, որ սա այն դեպքն է, երբ որ մենք պիտի չգործենք այսպես։ Մենք ուղղակի չպիտի թույլ տանք, որ մեզ կոտրեն։ Մեզ փորձում են ներարկել անհուսություն։ Մեզ ուզում են բոլորիս ցույց տալ, որ մենք թույլ ենք եւ թույլ են մնալու ենք։ Բայց մենք կանգնելու ենք, ժողովուրդ ջան, մենք կանգնելու ենք։ Ես ամենայն անկեղծությամբ, հասկանալով ձեր բոլորի մտահոգությունները, անորոշության զգացումը, ցավը, ապաթիան, ուզում եմ խնդրել ձեզ, ոչ մի դեպքում, ոչ մի դեպքում չի հիասթափվել Հայաստանից։ Կարող եք հիասթափվել բոլորից, կարող եք հիասթափվել քաղաքական ուժերից, կարող եք հիասթափվել քաղաքականությունից, բայց երբեք, երբեք մի հիասթափվեք Հայաստանից, որովհետև մենք կանգնելու ենք, հիմա կամ վաղը, այս կամ այն կերպ, բայց մենք կանգնելու ենք, ու այո, ապագա կա, ապագա կա։ Խմբակցությունների անունից ելույթներ Լուսավոր Հայաստանից կխոսի խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։